Դեինչ բարի օր հանրային ռադիոյի եթերում հաջողության նոտա հաղորդաշարն է եւ ես շատ ուրախ եմ որ այսօր հանդիպել եմ իմ շատ սիրելի գործընկեր Լուսնե Մուրադյանի հետ շատ ուրախ եմ եւ շատ հաճելի է այս հրավերը ստանալ քո կողմից Լուսնե ջան եւ այսօր դե սկսենք ծրագիրը Սկսենք եւ շնորհակալ եմ նախ եւ առաջ որ մեծ հաճույքով համաձայնեցիք եւ այսօր իմ գործընկերն եք եթերում այլ ոչ թե հյուր ես շատերը գուցեև ձայնից ճանաչեն թե ով է իմ այսօրվա հյուրը բայց այդուհանդերձ ես շտապեմ ներկայացնել ռեժիսոր պրոդյուսեր ATV հեռուստաընկերության տնօրեն Հրաչ Քեշիշյանը որը բերեց ուրիշ գույն ուրիշ էսթետիկա մեր ռեժիսորական աշխարհում որովհետեւ գիտենք որ կար ժամանակ որ խորթային տարիներից հետո հատկապես ռեժիսորական աշխատանքը յետին պլան էր մղվել եւ ոչ միայն ռեժիսորականը հա այնտեղ ամեն ինչ քանդվեց եւ պետք է սկսեինք զրոից ամեն մեկը փորձեց իր գույնը վերել դե բնականաբար սա իմ համեստ կարծիքն է որ Հրաչ Քեշիշյանը բերեց նոր խոսք նոր գույն նոր էսթետիկա եւ ես քանի առիթ կա նախև առաջ այսպես ասած զրույցից առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել երկար ու ձիգ գեղեցիկ աշխատանքային տարիների համար որովհետեւ ես սիրով եմ աշխատել ձեզ հետ եւ շնորհակալ եմ որ միասին անցել ենք այդ ճանապարհը տվել եք այդ հնարավորությունը Շնորհակալություն, ես նույնպես շնորհակալ եմ իսկապես մեր համագործակցության տարիների համար, որովհետև այդ տարիները ըստ ինձ նաև եղել են որոշակի առումով արդյունավետ եւ մեր պրոֆեսիոնալ աճի իմաստով եւ մեր ստեղծած կոնտենտի իմաստով, որովհետև ի վերջո մենք միասին ռեկավարում ենք մի լրատվական կառույց, որտեղ հա, շատ կարևոր է լինել օպերատիվ, լինել հետաքրքիր եւ լինել հասանելի ընդհանրապես հեռուստադիտողին։ Այսօր շատ հասանելիությունը կորել է, թե այդուհանդերձ փորձում եք որևէ կերպ պահել։ Օրինակ ռադիոն ավելի մտերմիկ է, ավելի մոտ է քաղաքացուն, կարծես թե հենց ռադիո լսողն է եւ հաղորդավարը։ Սա մի քիչ այլ է, իսկ հեռուստատեսությունը միշտ մի քիչ տարբերվել է։ Արդյոք այդ նույն հասանելիությունը կա, թե այդուհանդերձ փոփոխություններ կան։ Ես կարծում եմ բոլոր այն այսպես ասած լեգենդները, որ պատմվում են ավանդական մեդիաների մասին, իբրև թե ժամանակները փոխվել են եւ պետք է արդեն միայն այսպես ասած ամպային եւ ինտերնետային հարթակներում լինել եւ այդտեղ է ամենակարևոր կոնտենտը ստեղծվում եւ այդտեղ են մարդիկ հավաքվում ու իրար հավատում, այնուամենայնիվ այդքան էլ ճիշտ չի։ Ու եւ վերջին օրինակ իրադարձությունները նույն Instagram-յան ալիքները փակվելու հետ ընդհանրապես Instagram հասկացողությունը կամ Facebook հասկացողությունը փակվելու մասին խոսակցությունները խոճապ առաջացրեցին եւ այո, այս պարագայում նաեւ պետք է հասկանալ, որ ավանդական մեդիան ունի ավելի հաստատուն հիմքեր եւ մի քիչ նաեւ մենք էլ մոդայի հետեւից ընկնող ենք, հա, որովհետեւ նույն եվրոպական երկրներում ասենք միջին ստատիստիկ իտալացին 40+ ինտերնետից այդքան չի օգտվում եւ այդքան չկա ինքը Instagram-ում ու էլի առաջին տեղում մնում են ավանդական մեդիաները հեռուստատեսությունը ռադիոն թերթը տպագիր թերթը այն ինչը մեր կյանքից կորել է կարծես վերացավ այո եւ վերացավ ոչ թե այն պատճառով որ մենք էկո համակարգի ջատագովներն ենք եւ էկոլոգիայի մասին մտածող մարդիկ ենք ու որոշեցինք որ անտառը չվերացնենք, ավելի լավ է անցնենք էլեկտրոնային ընթերցման, այլ ուղղակի, որովհետև մենք որոշակիորեն քաղքենի ենք, մենք որոշակիորեն ուզում ենք գնալ ժամանակի հետ, մենք ուզում ենք առաջինը անել բան, որը փին աշխարը ավելի, այսպես ասած, հարմարվելով է գնում դրան եւ ոչ թե թեև ստեղծողը հենց այդ նույն աշխարհն է։ Նույն ամերիկացիները, ավելի բարդ են ադապտացվում այդ ինտերնետին, դա ավելի այդ սելեբրիթի
տենց բան աստղային աստղային հարթակներ են որտեղ օգտագործվում են քան թե սովորական սպառողի հարթակ։ Մենք ամեն ինչում ենք ծայրահեղ, այնպես որ այստեղ ենք ծայրահեղություն դրսևորել։ Հետաքրքիր է նաև ղեկավար լինելու համար, իսկ ես կարծում եմ, որ պրոդյուսերը, ռեժիսորը եւ տնօրենը նույն, այսպես ասած, ունակությունները պիտի ունենան, որպիսի կարողանան հասնել արդյունքի, երեքն էլ ղեկավարող եւ դիրիժորական փայտիկը իրենց ձեռքում է, այսպես կարող ենք ասել։ Պետք են որոշակի առանձնահատկություններ։ Ես ուզում եմ առանձնահատկություններից մեկը նշել, որը ինձ շատ զարմացրեց, երբ ես ընկալեցի, որ դուք կարողանում եք դիմացի աշխատողից ավելի լավ ընկալել ու հասկանալ, թե նա ինչի է ունակ։ Ամեն մեկը չէ, որ դա կարող է։ Օրինակ, ինձ թվա, թե ես դա չեմ կարող, բայց դուք հստակ համոզեք, որ դա ինձ մոտ լավ է ստացվում, եւ հետո պարզվի, որ դուք ինձնից լավ գիտեք իմ հնարավորությունները, ինչպես եք կարողանում զգալ։ Ի վերջո, մանավանդ, եթե աշխատակիցը չի դրսևորել իրեն դեռ այդ ոլորտում։ Սա հետաքրքիր բան եք ասում, հա, ես կարծում եմ, որ ընդհանրապես մեր կյանքի շարժիչ ուժը մոտիվացիան է։ Ես շատ քչերին եմ իմ կյանքում ասել, որ դուք չեք կարող լինել այս ոլորտում, դուք չեք կարող սա գրել։ Շատ քչեր, իհարկե կան մարդիկ, որ հիմա եթե ստեմ ու ասեմ, որ բոլորին ասել եմ իր, այո, բոլորին անկեղծ ասել եմ իր ունակությունների չափը, եւ փառք Աստծո գոնե 80% չեմ սխալվել, որովհետեւ այդ իմաստով մարդիկ նաեւ ունեցել են իրենց, այսպես ասած, կարիերան։ Ես կարծում եմ, որ ժամանակակից մարդու համար լավագույն այդ խրախուսանք հասկացողությունը, այդ մոտիվացիա հասկացողությունը լավագույնն է, որ կարող է տեղի ունենալ իր կարիերայի համար։ Այդենք, եթե կան մարդիկ, կան որոշակի մասնագետներ, որոնք կարողանում են մարդուն մոտիվացնել ու ասել, որ դու կարող ես սա անել, իհարկե բան տեղին, պարզ է, որ անտեղի ինչքան էլ մոտիվացնես, ոչինչ չի ստացվի, բայց եթե կարողանում ես այդ տեղին անել, դա լավագույն բան, որովհետև ժամանակին ինձ էլ են այդպես մոտիվացրել, որ ես էլի իմ կյանքը սկսել եմ այն ժամանակ Հայաստանի հեռուստա ռադիո պետկոմիտեում, այն ժամանակ շատ այլ կառույց էր, սովետական կառույց էր, որից հետո դարավ Հայաստանի ազգային հեռուստատեսություն և ռադիո, և ապա նոր հանրային հեռուստատեսություն և ռադիո։ Եվ պատկերացրեք, եթե չլիներ այդ ժամանակների միգուցե այդ հալոցքը, որ դժվար էր այն ժամանակ, չէ՞։ Բնականաբար դժվար էր։ Մենք բանը, եթե չլիներ այդ հալոցքը, եթե մարդիկ քեզ չնկատեին, են բան կա, չէ՞, այտենց կլասիկ ֆիլմ կամ մոս ֆիլմի են, փոքրիկ ուզում ես նկարահանվել կինոյում, այսինքն եթե դու դռների տակ չկանգնես, եթե դու մարդկանց հետ չխոսես, մարդկանց չասես, որ ես կամ, տեսանելի դառնաս, նկատեք ինձ, ապա նաև չի լինի այդ մոտիվացիան։ Իսկ իմ կյանքում եղել է այդ եղել է, չգիտեմ, հեռավոր 88 թվականին, երբ ես հլը դեռ 18 տարեկան էի։ Բայց բոլորովին այլ մասնագիտություն էի կընտրել սկզբում։ Այո, կար այդպիսի բան։ Ես ավարտել եմ Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը, ռադիոֆիզիկայի ֆակուլտետը, ես շատ ժամանակակից մասնագիտություն կունենայի նաև այսօր, որովհետև մենք այն ժամանակ նոր-նոր կազմավորվում ու դառնում էինք, այսպես ասած, գիտնականների խումբ, ովքեր զբաղվելու էին կիսահաղորդիչներով ու դիելեկտրիկներով, այն ինչից այսօր կազմված է մեր, այսպես ասած, էլեկտրոնային կյանքը, մենք բոլորս օգտվում ենք այդ կիսահաղորդիչ հեռախոսների, չգիտեմ, մեջ ամբողջովին այդ մեր, այսպես ասած, մասնագիտությունն է, մի խոսքով, բայց հա։ Բայց ինչի թողեցիք։ Ինչի թողեցի, ժամանակներն էին այդպիսին։ Այդպես ստացվեց։ Ենթադրաբար այդպես ստացվեց, եւ ենթադրաբար ես ավելի հակված էի դեպի արվեստը,
ես ավելի ուզում էի գալ այս կողմ, իսկ ժամանակները որքան էլ որ տարօրինակ հնչի, ասենք 88-ի շարժում, ազգային շարժումից եւ երկրաշարժից հետո դարձան բարենպաստ ինչ որ այլ ուղություններ փնտրելու համար, եւ դա սա ասում եմ ճակերտներով բարենպաստ, որովհետեւ դա ցավոք, մենք հա մենք սովորում ենք լրիվ ուրիշ բան եւ ազնվորեն ու շատ լավ ավարտել ենք համալսարանը, եւ այդ համալսարանական տարիները դե ոչինչի հետ չես համեմատի, որովհետեւ այդտեղ դու մեծանում ես, այդտեղ դու մեծանում ես նաեւ որպես քաղաքացի, իսկ մեր պարագայում դա նաեւ սոցիումի նոր ընտրության, արժե համակարգերի փոփոխության, ֆորմացիաների փոփոխության ժամանակաշրջան էր, որտեղ մենք, ես կարծում եմ, համալսարանականները, ոչ անձնապես ես, այլ ընդհանուր առմամբ պայթա, այդ ողջ հանրությունը, համալսարանական հանրությունը խաղաց ամենամեծ ու կարևոր դերակատարությունը ունեցավ, դերակատարությունը ունեցավ ընդհանրապես։ Ֆիզիկայի ուղղությունը դուք էիք ընտրել, թե ինչ-որ մեկի հորդորով էր։ Ես կգնայի երևի ավելի շատ, հիմա էլ տարօրինակ բան եմ ասում, ես կգնայի երևի ավելի շատ մաթեմատիկայի ֆակուլտետ։ Զարմացրեցիք, բացարձակ չզարմացրեն։ Բայց հայրս ասեց, չէ, հələ փորձի ստեղ, ոնց որ այս ավելի հետաքրքիր է, սա ավելի նոր ուղղություն է, սա ավելի բան է, օքեյ։ Այսինքն ֆիզիկա, մաթեմատիկա այդքան իրարից հեռու չեն, բայց ապա անկեղծ, եթե այդ ժամանակ է, մեր դպրոցի տնօրենը Տիկին Փարսոդանյանը, որը մեր նաև այն ժամանակ ընկեր Փարսոդանյանը, որ նաև մեր հայոց լեզվի և գրականության ուսուցիչն էր, ինձ թեև ֆիզմատ դպրոցում էինք, բան ինձ անդադ հորդորում էր, որ դու գնա գրականության ֆակուլտետ, ասես գնա բանասիրական, ասել ասում էի, չէ, բանասիրական չեմ գնա, այս հա կար նաև այդպիսի բան, չէ, ես գոհ եմ, որովհետև գոհ եմ իմ ընտրած, ու գիտեք ինչ, եթե լիներ այլ պատմություն եւ այլ ժամանակներ, միգուցե ասեմ, ախ ինչու ես զբաղեցրեցի ուրիշ մեկի տեղը, չսովորեցի, բայց չէ, այդ դեպքը չէր, որովհետեւ մենք ստիպված էինք նաև գնալ տարբեր ուղություններով, եթե հիշում եք 90-ականների արդեն պատերազմի ընթացքում սկսեցին փակվել բոլոր գիտահետազոտական ինստիտուտները, շատ ծանր իրավիճակում հայտնվեցին նույն ֆիզիկայի ինստիտուտները եւ Երևանում եւ Աշտարակում, այսինքն միևնույնն է, մենք չէինք կարողանալու ռեալիզացվել։ Դպրոցում ուսուցիչ աշխատելը լավ է, բայց դա ամեն դեպքում գիտնականի կարիերա չի, իսկ եթե դու չես անելու գիտնականի կարիերա, ավելի լավ է բանը փոխես ու հեշտությամբ փոխեցի կողությունը, բնու հա տարիները զուգահեռաբար բերեցին դրան։ Այն ժամանակաշրջանում շատերը փորձում էին դուրս գնալ եւ մտածում էին, որ իրենց կարիերան ավելի հարթ ու հեշտ կլինի, եթե փորձեն, այսպես ասած, դրսում շարունակել։ Ես գիտեմ, որ ունեցել եք հնարավորություն, հատկապես Ռուսաստանում կարող էիք մնալ եւ շարունակել ձեր գործունեությունը, բայց այդուհանդերձ որոշեցիք այստեղ անել։ Ինչ որ ոգեշնչող բան կար, ինչը պահեց ձեզ այստեղ։ Ռուսաստանը գնալ միշտ կարելի է եւ գնալ միշտ կարելի է, ոչինչ չի, ես չգիտեմ, հիմա մի քիչ դժվար է խոսել այն ժամանակվա, ես ընդհանրապես մտածում եմ, որ ես շատ հողին կպած մարդ եմ եւ կպած եմ հենց իմ հողին, եւ անկախ ամեն ինչից, հա, բնականաբար դրսում կարիերա անելը միգուցե ինչ-որ առումով եւ դժվար է, բայց նաեւ արդյունավետ, որովհետեւ դու կարողանում ես ինչ-որ ծանր բաների միջով անցնել, եւ միգուցե հենց այդ ծանրությունը տալիս է հավելյալ մոտիվացիա, որպեսզի դու հասնես քո վերջնակետին, քո ինչ-որ սիրուն։ Բայց այստեղ էլ այդպես հեշտ չէր։ Այստեղ էլ այդպես հեշտ
Ha, բնականաբար այստեղ էլ հեշտ չէ, բայց այստեղ այն որ ասում են տանը պատերներն են օգնում։ Իսկ հավատացեք, որ տանը օգնում են բոլորը, ընկերները, ծնողները, կինը, երեխաները, չգիտեմ, նաև հա պատերը, փողոցը, սրճարանը, անձրևը, այս վատյունը, այսինքն էլ ամեն ինչը օգնում են։ Անկախ նրանից, թե դու հետո քո կյանքի որևէ էտապում ինչպես կգնահատես, արդյոք անտեղի էր ինչ որ դու արել ես այս տարիների ընթացքում։ Յուրաքանչյուր մարդ փորձում է կորուստները հաղթահարել, հա, ամեն մեկը իր ձևն է գտնում։ Այ ունեք, չգիտեմ, միևնույն է ցավը կա, միևնույն է ցավը չի մեղմանում, ժամանակն էլ չի օգնում, ինչ որ առումով հաճախ պահեր են գալիս, երբ հասկանում ես, որ ժամանակն էլ չի օգնում, բայց ի՞նչն է օգնում հաղթահարել կորուստի ցավը ձեզ։ Ես ենթադրում եմ, որ ոչ մի բանն էլ չի օգնում, ուղղակի դու սովորում ես զուգահեռաբար ապրել կորստի հետ։ Այո, ու փորձում ես ուղղակի հասկանալ, թե ինչպիսին կարող է լինել այ սերը սիրուց հետո։ Երբ ժամանակն է անցնում։ Եվ այդ ուղղակի փորձում ես անել գործեր, որոնք կարող էիք միասին անել, ասենք թե դրամով է պայմանավորված հիմնադրամը, որ վերջերս ստեղծվեց։ Հիմնադրամը ընդհանրապես հիմնադրամի ստեղծումը ընդհանրապես պայմանավորված է Հայկոյի ստեղծագործությունները իմի բերելու եւ ժառանգությունը պահպանելու համար, եւ կարծում եմ, որ նաեւ մի տեսակ հիմնադրամ կարող է խթան հանդիսանալ, որպիսի մենք անենք, մենք Հայկոյի ընկերները անեն գործեր, որ հաճո կլիներ Հայկոյին, ինքն էլ կուզեր, չգիտեմ, երիտասարդ տաղանդավոր երեխեքի հետ աշխատել, ինքն էլ կուզեր նրանց օգնել, որը միշտ անում է, հա, էլի չփորձենք անցյալով խոսել։ Հիմնադրամ կանի շատ գործ, ես կարծում եմ տարիների ընթացքում ծրագրերը շատ են, հետո կարծում եմ, որ Արմանն էլ կմեծանա ու կմիանա այս գործին, մենք անպայման Հայկոյի բոլոր ստեղծագործությունները, ոչ միայն էստրադային, այլ նաև սիմֆոնիկ ստեղծագործությունները անպայման կնոտագրենք, կտպագրենք, այդ ամեն ինչ կդառնա շատ ավելի հասանելի եւ կրթական նշանակություն կունենա, որովհետեւ նպատակը նաեւ որպեսզի դա մտնի Կրթական, այո, երաժշտական դպրոցներ, քոլեջներ, ի վերջո կոնսերվատորիա, կոնսերվատորիում կա ջազ ֆակուլտետ, որտեղ այս ամեն ինչ կարելի է լավ ուսումնասիրել, դառնա դասագրքային, այսպես ասած, եւ բնականաբար ընթացքում կառաջանան եւ կոնկուրսներ, եւ մրցույթներ, հայտակրքիր համերգներ, կրթաթուշակ կլինի, այսինքն հետ ամեն ինչը տարիների, այսպես ասած, ծրագրեր են, որը հիմնադրամը իր առջև դրել է ծրագրերի իրականացումը, եւ կարծում եմ, որ արդեն սկսել ենք Հայկոյի հեղինակային իրավունքների հարցերը կարգավորել, որովհետև դե պարզ է, շատ ստեղծագործությունները նույնիսկ մեր հեղինակային իրավունքների գրասենյակում դեռևս գրանցված չէին, ու հիմա փորձում ենք այդ ամեն ինչը կարգավորել։ Հետո Հայկոյի պարագայում նա նաև միջազգային կառույցներում գրանցված երգիչ էր, երգիչ է, և պարզ է, որ կա նաև այդ տեղից որոշակի հսկողություն, և հիմա, հա, նույնիսկ եթե ինչ-որ պահ խակերային ինչ-որ բաներ են կատարվում, իսկ ես վերջին մի քանի ամիսների ընթացքում Հայկոյի էջերում այդպիսի բաներ հայտնվեցին, հիմա փորձում ենք նաև դա կարգավորել, հա, որովհետև դա վստահեմ, որ
գործը շարունակել է լինելու եւ հայկոյի բոլոր նպատակները, այսպես ասած, հիմնադրամի միջոցով կիրականանը կշարունակվեն իրականանալ, որովհետեւ կարծում եմ իր բռնած գործը շարունակում եք, այդպես կարող ենք ասել։ Հա, կա բան, կտեսնենք էլի։ Հա, ես հույս ունեմ, որ հենց հայկոյի հետ նաև ինչ-որ մի ֆիլմի սաունդթրեք ենք սարքելու։ Ուհ, եկաք իմ մյուս հարցին։ Ռեժիսորները ամեն մեկն ունի իր ոճը, բնականաբար ունի իր նախընտրելի դերասանական կազմը, մարդիկ թիմ, որոնց հետ իրեն հարմարավետ է աշխատել, որոնց ընկալում է շատ հեշտ, եւ այդ դերասաններն էլ իրեն են հեշտ ընկալում, չէ՞ որ այստեղ աշխատանքային ընթացքը եւս շատ կարեւոր է։ Հայկոն կոմպոզիտորներ բազմաթիվ ֆիլմերի, որ ստեղծել եք, եւ դժվար է բնականաբար հիմա, ու պաստորեն իմ հարցի պատասխանը հնչեց, Հայկոյի հետ պիտի սաունդթրեք լինի։ Անպայման պիտի լինի, որովհետեւ Հայկոյի շտեմարաններում կան շատ գործեր, որ դեռ քանի ֆիլմ կունենա, չէ՞։ Այսինքն լսում ենք, ասում ենք, վայ, չտակրքիր, այս օքեյ, այս օրինակ կարողա դառնալ ինչ-որ լեյտմոտիվ ինչ-որ ֆիլմի համար, բան։ Հա, բնականաբար ես ուրախ եմ, ես երջանիկ եմ, ես հպարտ եմ, որ կարողացել եմ իսկապես ստեղծել մենք երկուսով կարողացել ենք այդ մեր տանդեմը ստեղծելու, մենք աշխատել ենք այսքան երկար, այսքան արդյունավետ, այսքան սիրուն, այսքան գեղեցիկ։ Հա, չգիտեմ, այսինքն այս բարդ բանը, դա իր հետ շատ բան ենք ստեղծելու, իր հետ այնպես ու լավ է, որ ես հույս ունեմ, որ գոնե հələ մի ֆիլմի մեր ուժերը կձգեն։ Չէ, ինձ թվում է մեկ չէ, մի քանի։ Իդեպ ֆիլմերի մասին մոտ ժամանակներս կա արդեն այսպես մտքեր, ինչ ֆիլմ պիտի նկարահանվի։ Մենք մի շատ մեծ ու ծանր նախագծի վրա ենք աշխատում, որի փակագծերը ցավոք դեռ իրավունք չունեմ։ Բայց էլ չի, որ նախկինում ծանր նախագծերի վրա չեք աշխատել։ Չէ, դեռ դեռևս իրավունք չունեմ բացելու փակագծերը, որովհետև շատ սկզբնական փուլում է։ Իհարկե մենք ունեցել ենք դեռ հա 1-2 նկարահանման օր, բայց շատ սիրուն ֆիլմ է ստացվելու, եթե ամեն ինչ բարենպաստ լինի մեր համար ու կտեսնենք փաստորեն, շատ լավ է։ Ինչպիսին է կյանքը ռեժիսոր Հրաչ Քեշիշյանի աչքերով, փողոցը, չգիտեմ, առավոտը, աշխատանքային օրը, այն պահը, երբ մենակ եք։ Գլոբալ առումով բարդ, որովհետև 21-րդ դարի արդեն 3-րդ տասնամյակում մենք հասկանում ենք, որ ունենք սարսափելի մեծ խնդիրներ ու այլևս առավոտները այնքան պայծառ ու այնքան երջանիկ չեն, ինչքան մեզ թվում էր, թե կլինի ապագայում։ Ապագան եկել է ու մենք ապագայի պաստորեն չգիտեմ, կան բաներ, որ բնականաբար դեմոտիվացնում են, իսկ ինչներ հետ բերում, կտրում են թևերը, կան բաներ, որոնք բնականաբար նյարդայնացնում են ու ասում ես ինչի էսպես պետք է չլինի։ Օրինակ երեք մենք մեր տանը մեր ընկերների հետ խոսում էինք, թե ոնց է պետք տեսակավորել աղբը, այնքան դժվար է պատկերացնել, հա, որ ես այնքան ուրախ եմ, որ իմ շրջապատում կան մարդիկ, ովքեր կարողանում են այսպես իրենց գաղափարի ու իրենց նույնիսկ իրենց կենցաղում լինել այնքան ազնիվ, որ այս ժամանակներում իրենք դեռ մտածում են աղբի տեսակավորման, ու ինձ էլ է դա անհրաժեշտ, որովհետև մենք էլ մեր ընտանիքում փորձում ենք այդ աղբի տեսակավորումը անել այնպես, որպեսզի դա դառնա սովորական երևույթ, որովհետև դա այդքան էլ սովորական երևույթ չի։ Ես զարմացած եմ, որ մինչև հիմա սովորական չի ձեզ մոտ, այստեղ եք դուք բնույթով, և կարծում եմ յուրաքանչյուր իրին, յուրաքանչյուր վիճակին եք մոտենում այստեղ։ Աղբի տեսակավորման հարցում նաև պետք է մի քիչ լինել գրագետ։ Ահա, հասկանալի ինչ նկատի։ Ես դրա մասով եմ ասում, որովհետև հա, պետք է բան, ինչպես առանց ընդհանրապես հա,
ինչպես առանձնացնել նույնիսկ երեք հետը խոսում էինք, որ նույնիսկ այդ եթե կա բան պլաստիկի վրա թուղթ, այդ թուղթը պետք է մկրատով կտրել, հանել, դնել մի կողմ, այսինքն եթե շշի վրա կա թուղթ, այդ թուղթը պետք է լվանալ, պոկել, հանել, այսինքն էս աստիճանի գրագիտություն բնականաբար պետք է մեկից սովորել, մեկ էլ ամուր նյարդեր պետք է ունենալ այս օրերին, դա եթե նույն ուզում եմ ասել բան կյանքը կազմված է մանրուկներից, և մի գուցե այս պարագայում սա թվա մանրուկ, օրինակ էտ իմ ասացները, հա, մկրատով պլաստիկի վրայից կտրել, կամ եթե չի պոկվում թուղթը, ուրեմն պետք է մկրատով կտրել, առանձնացնել, դնել մի կողմ, բանը կյանքը կազմված է մանրուկներից, և եթե մենք սկսում ենք արհամարել այդ մանրուկները, ամեն ինչ սկսում է փլվել, իսկ փլվում է մեր կյանքը, փլվում է, ես Արթուր Գրիգորյանի հեռանալուց հետո նաև իմ համար ծանր էր նաև մեկ այլ փաստ, որ ես այդ պայն երգի թատրոնում էի ու ես հասկացա, որ այդ վերանորոգումների բանի արդյունքում փոխվել էր այն տարածքը, որը իրեններ, այդ վերջի երեք տարիների վերանորոգումները, որոնք տենց իմ կարծիքով անարդյունավետ էին, փոխել էին ընդհանրապես երկի թատրոնի բեմի աուրան էին փոխել, ու ես սարսափեցի, հասկացա, որ փաստորեն քանդել են մեր լաբորատորիան, փաստորեն քանդվել է մի հատ տարածք, որտեղ մենք բոլորս ազատ ստեղծագործելու իրավունք ենք ունեցել, մենք սովորելու իրավունք ենք ունեցել, վերանորոգումը միշտ չի, որ ճիշտ է։ Իսկ հոգու նորոգման մասին ինչ կասեք։ Դե հոգու նորոգումը կախված է ամեն մեկս ոնց կկարողանանք նորոգել հոգին, որովհետև շատ բարդ է, ես ձեզ անկեղծ ասեմ, որ իմ համար դժվար է, այլևս երեք կնոջս հետ խոսում էինք, որ մենք վաղուց երկար ճանապարհ չենք գնացել, իսկ դա նշանակում է, որ մենք վաղուց չենք գնացել Արցախ, վաղուց երկար մենք իրար հետ չենք քշել ու չենք գնացել, որ իմ համար բարդ է գնալ այդ, չեք հաղթահարել դեռ, ես դեռ չեմ հաղթահարել այդ, այդ չգիտեմ, այդ ժամանակ տեսնենք, թե ժամանակը ասում են, որ նորոգումը, հոգու նորոգումը լունի, ժամանակը չգիտեմ, տեսնենք այդ ով է այդ ժամանակը ոնց հանում, ես իմ ապրենք տեսնենք։ Ֆիլմերում ժամանակի զգացողությունը կորում է, թե այդուհանդերձ կարողանում եք կտրվել իրականությունից և ամբողջությամբ հայտնվել ֆիլմի իրական այդ աշխարում, և գուցե դա հոգեբանական, չգիտեմ, հոգին նորոգելու ինչ-որ այլ ընտրանքային թերապիա է, թե չէ։ Աշխատանքը ընդհանրապես լավագույն թերապիան է, երբ աշխատանքի մեջ ես ու աշխատանքի ընթացքը քեզ ստիպում է շատ շատ այլ կպչուն մտքեր վանել քեզնից, ես շատ ավելի պրագմատիկ եմ, քան ռոմանտիկ, և կարողանում եմ հստակ, բայց դե կան տենց ինչ-որ տենց տակ ժամանակներ, ընդհանրապես ֆիլմի նկարահանման ընթացքը ամենասիրունն է, ամենաջերմն է, երբ հավաքվում է այդ կարճաժամկետ կինո ընտանիքը, այդ տենց շատ ջերմ վիճակ է, ու դու սկսում ես ինչ-որ ուրիշ չափողականության մեջ ապրել, չթողնելով այս չափողականությունը, որովհետև միևնույն է, դու ինչ-որ առավոտը պետք է գնաս, հա, ինչ-որ մի այլ բան անելու, բայց իմաստով կինոն ինձ համար նաև մարդկանց բացահայտելու տեղ է, որովհետև ես կինոյի միջոցով շատ ընկերներ եմ ձեռք բերել,
Այսինքն շատ մարդկանց ում տեսել եմ իմ կյանքում առաջին անգամ կամ աշխատել եմ այդ մարդու հետ առաջին անգամ, հետո ինք դարել է իմ համար տենց սարսափելի հարազատ մարդ։ Կարող ենք այդ կինոյի նկարահանման ընթացքը համեմատել ճամփորդության հետ։ Չէ՞ որ մարդկանց հետ ճանապարհորդության ես գնում։ Ես դեզ ասեմ, ծանր ճանապարհորդությունը դա տենց գնչուների տենց հա էլի դա տաբրի պես մի բան է, այսինքն։ Իսկ մենք որպես հանդիսատես գնում ենք, տեսնում ենք պատրաստի ֆիլմը, մեզ թվում է հենց այդպես հայտնվել է իրականում։ Այդպես այսինքն կինո ճանապարհորդությունը, այդ կինո մեծ ընտանիք է, խառը խայտաբղետ, ու այդ մարդիկ իրար հետ այսինքն մեծ ճանապարհ են ընկնում, ու դառնում են այսինքն մեծ ավանտյուրիստներ են։ Շատ լավն է։ Կինոն դե պարզ է, ձեր աշխարհն է եւ շարունակելու եք բնականաբար, ինչի համար ես անձամբ շատ ուրախ եմ, բայց թատրոն չեք ուզում կրկին, թե թատրոն կրկին։ Ես թատրոնին ավելի հանդիսատես եմ, քան մասնակից։ Ճիշտ է, ոչ այն տարբերություններ, բայց ժամանակ առ ժամանակ հա ինչ-որ տենց հնարավոր է եւ երևի անհրաժեշտ է թատրոնում ինչ-որ գործ անել։ Ունեմ շատ հետաքրքիր մի տենց նախագիծ, որը ավանդական թատրոնի հետ այդքան զուտ տեխնիկապես հնարավոր է չմիանա, որովհետև շատ ծանր ու բարդ բան ենք մտածել։ Տա աստված, էդ էլ է ծրագրերի մեջ, դասական գործ է լինելու, բայց լինելու է լրիվ տեխնոլոգիապես շատ ծանր։ Չգիտեմ, դա ժամանակակից, ասեմ ժամանակակից չէ, բայց տեխնոլոգիաները նկատի ունեն։ Հա, բայց ինքը լինելու է բնականաբար շատ օքեյ, իմ համար հələ որ տենց ինժեներական ծանր լուծումների փուլ է։ Դե ձեր առաջին մասնագիտությունը կարծում եմ ձեզ օգնության կհասնի, թեպետ ես կարծում եմ տենց հաղթահարել Արքիմեդի օրենք կամ փոխել, չէ, ինչ որ բաներ էստեղ։ Ես կարծում եմ, ես միշտ եմ ասել, որ ամեն ինչում մաթեմատիկան է, եւ նույնիսկ ներկայացման ու ֆիլմի մեջ էլ հաշվարկների, ճիշտ հաշվարկների շնորհիվ էլ կարող է ֆիլմ ունենալ շատ մեծ հաջողություն, որովհետեւ կպնի ճիշտ լարերին, հա, հոգու երաժշտությունը ճիշտ ընտրված լինի, քայլերը, կադրերը, մի խոսքով օպերատորական աշխատանքը։ Եվ այստեղ կարծում եմ նաեւ ձեր մասնագիտությունը առաջին օգնության հասնում։ Հետաքրքիր է, դուք էմոցիոնալ մարդ եք ըստիս, բայց միևնույն ժամանակ ենթադրենք, եթե ինչ-որ մեծ նախագծի դեդլայն կա ու մնացել են օրինակ հաշված ժամեր ու ինչ-որ բաներ պատրաստ չեն, բոլորը խուճապահար են, խուճապի մեջ են ընկնում, դուք շատ հանգիստ եք ձեզ պահում, կարծես ոչինչ չի եղել, շատ հանգիստ գալիս եք եւ ամեն ինչ հրարտ անցնում է։ Այդ ո՞նց եք կարողանում այդ հանդարտությունը պահել, հատկապես երբ շուրջ բոլորը խուճապի մեջ են լինում։ Սա էլ է, չէ՞, յուրատեսակ հմտություն, հատկապես էմոցիոնալ մարդու համար։ Երբ գիտես, թե ոնց են աշխատում մեխանիզմի տարբեր դետալները, եւ այսինքն երբ գիտես, թե ինչ-ինչից հետո է, բնականաբար խուճապնել իրավունք ունի լինելու, բայց ամեն դեպքում մերտել մեր կապարանոց ոչ ես գալիս ասում հանգիստ է, ես ասենց կանենք ու ամեն ինչ։ Դե չէ, բնական է, բայց դուք միշտ ես կարողանում։ Բայց այսինքն մենք բոլորս գիտենք, որ ես ամեն ինչի կարող է տեղի ունենալ, ուղղակի մենք վախենում ենք։ Չէ, միշտ այդպես է, այսինքն մանավանդ հեռուստատեսությունում կա այդ առաջին եթերի սարսափելի վախի զգացողությունը, որ դու չգիտես ինչ է լինելու, այն հիմա դու հա ուղիղ եթերի առաջին անգամ եթեր պետք է մտնել ուղիղ եթեր, բան։ Բայց հա, այդտեղ ընդհանրապես պետք է հավաքվել ու անել։ Հնարավոր է նաև սխալներ, հնարավոր է նաև խոտան, բայց այդ հաղթահարվող բան է, որովհետև ի վերջո այ հեռուստատեսությունն էլ թատրոնի պես շատ կենթանի օրգանիզմ է, այսինքն դու ամեն օր հեռուստատեսությամբ, հիմա նույնպես էստեղ այսօր, ամեն անգամ դու խաղում ես նոր ներկայացում, այս պարագայում նոր ներկայացում, նոր սցենարով։ Այն ու սցենարը գրում է հյուրը։
ինչ որ բասեր։ Սա գրում է հյուր, հա, ինչու՞ այ ուզում եմ ասել, շատ միևնույն է, սա նույն ներկայացումն է եւ նույն սրտի դողով ես դու մտնում այդ, հա, այդ տաղավար, այդ մարդկանց հետ հանդիպումը, այսինքն այդ խոճապ չասեմ, բայց գոնե հուզմունքը միշտ տեղի ունի։ Ու պետք է լինի։ Միշտ պետք է լինի, որ պետք է հաղթահարել։ Իհարկե, բան կադրից դուրս մարդկանց համար դա շատ ավելի աշխատանքային process է, կադրում մարդիկ շատ ավելի խոցելի են, բայց դե հա, այս դե մասնագիտությունը աշխատանք է, ասեմ։ Ընտրել ես, ուրեմն հաղթահարիր, հա, այդպես է։ Որտեղ եք ձեզ ամենահարմարավետը զգում, կա մի անկյուն, որտեղ դուք կարողանում եք մնալ ինքներդ ձեզ հետ։ Տանը երևի ես տնային մարդ եմ, իհարկե ունեմ շատ սիրելի վայրեր, շատ վայրեր, որտեղ իսկապես ինձ շատ հանգիստ եմ զգում, այս վերջերս ինձ բնացրել եմ, որ տանը չեմ կարողանում աշխատել, որովհետև տենց պետքա տենց ինչ-որ հավա, տունը անկախ ինձնից ուզում եմ ինչ-որ ուրիշ բան, ուրիշ ռելաքսի մեջ լինեմ, հա, հանգիստ լինեմ, ես երաժշտություն լսում, չգիտեմ, կինո նայեմ, պարկեմ բազմությունն ու հասկանում եմ, որ եթե ես ինչ-որ մի շատ կարևոր գործ թողնում եմ, որ պիտի տանը գրեմ կամ ինչ-որ տանը բանը, հաստատ համոզված եմ, որ չեմ անելու։ Բայց դա լավ է։ Այ, այդքան է լավ, չի, որովհետև տենց օքեյ։ Հետո, հա, բայց այս պարագայում նաև փրկում է դեպնականաբար աշխատասենյակը, որ նույնիսկ առավոտ շուտ կարող ես գնալ, երբ որ հələ դեռ բոլորը քնած են։ Ոչ թե բոլորը քնած են, բոլորը չեն արթնացել ու բոլորը չեն եկել հավաքվել, բան այդ ժամանակը կարող է շատ արդյունավետ լինել, կա մի չէ տենց բան վաղ բացվող որևէ սրճարան, որտեղ կարող ես տենց նստելու գրել, ես չգիտեմ, իմ անձնական տարածք է երևի այդ բանը, տանը ես ինձ ամենահարմարն եմ զգում, այսինքն ես հանգիստ եմ, երբ ոտաբոբիկ կարողանում եմ ոտքս դնել, չգիտեմ, հատակին, այդ հատակը անցնի գորգին, հետո դառնա, չգիտեմ, այնպես փայտը դառնա գորգ, գորգը դառնա քար, այսինքն այդ դու հետ սաղ այդ տեքստուրաները զգալով գալիս ես ասում ես պատուհանի մոտ, ու այդ էս բան, այդ զգացողությունները բան են, էլի այդ այնպես ապահովության, չգիտեմ, ψεύδο ապահովության ինչ որ մի հատ բաներ են։ Դա էլ ձեր ֆիլմն է, որտեղ հերոսը դուք եք, ինչու ոչ։ Ընտանեկան միջավայրում հաճախ եք կինո դիտումներ անում միասին։ Վայ, անընդհատ, մեր երեկոները այդպես են։ Կինո դիտումներ։ Դուք եք վարակել բոլորին։ Չէ, մենք բոլորս մի էտապ կար, որ այդ են 97-98 թվականներ, մի դա նոր էինք ամուսնացել, ես չոր ոգևորված գալիս էի, ասում էի, լուս, նոր ֆիլմ ա պետք, դե ասում էի, նայել եմ, ու սենց շատ երկար, ասենք լուսան ունի հատկություն, հա, դե օքեյ, իր ժամանակը մի քիչ ավել ազատ ժամանակ ունի, քան ես, եւ հետեւաբար, բայց չէ, ես տարիների ընթացքը մենք սկսեցինք իրար հետ դիտել եւ ֆիլմեր, եւ ներկայացումներ, եւ մենք իրար գրքեր ենք փոխանցում, որտեւ Լուսյան շատ կարդացող է, այսինքն ինքը իմ բանն է, ուղորթողն է, կարող եք հա, իմ ուղորթողն է, թե ես ինչ կարդամ, որովհետև ինքը կարդում է անհասկանալի արագությամբ եւ շատ, ու այդ բանը, հա, այդ իմաստով, իսկ մենք դիտում ենք ամեն ինչ, մենք այս վերջերս օրինակ դիտեցինք շատ հետաքրքիր ներկայացում է, եթե գտնեք, այ, հիմա հիշեմ, ինչ կհիշեք, իսկ գնում եք բալետային ներկայացումներ նայելու, որովհետև արդար չի ձեր մասնագիտությունը, երկուսով կիսում եք, իսկ Լուսինեի մասնագիտությունը, այդ է, նայում էինք բան,
բեմադրիչի անունն եմ ուզում հիշեմ, նա իմեն Կարապի լիճը, իհարկե այնպես չէր, որ 2022 թվականի բեմադրություն էր, դա մի քանի տարի առաջ արված բեմադրություն է, ժամանակակից բեմադրություն, ֆանտաստիկ։ Այդ դիտում էինք հերոստատեսությամբ, որից հետո այդ օրը մեր մոտ տենց բալետի օր էր ստացել, հետո Լուսյան ասեց արի մի հատ էլ ինչ-որ տենց բան էր, հա, Սան Ֆրանցիսկոյի օպերան բալետը բեմադրել էր նոր բան, հա, այդ Մարդուկ Ջարդուկը, Շիլկուն Շիկը, հիմի հատ էլ նայեցինք, մեր Շիլկուն Շիկը դեռ չենք նայել, մեր օպերայինը, մեր բալետի ներկայացում չենք նայել, սպասում ենք, երբ Ռուբեն Մուրադյան Սպարտակ պարելու, որ գնանք Սպարտակ նայենք, բնականաբար տենց Մասկարադը նայեցինք, այս վերջի էտապում, այսինք հետ կովիդյան բանն եմ ասում չենք նայել։ Այսինքն փորձում եք և բալետային կյանքը, այսպես ասած, ակտիվ պահել Լուսինեի մասնագիտությունը։ Դե մեր ամենատենց մեծագույն բանը, այսպես ասած, այն, որ մեր COVID-ային ճանապարհորդական ստոպը, որ եղավ, մենք բանը, այդ 20-ի մարտի 22-ին պիտի թռնեինք Փարիզ Մանոն Լեսկո։ Ես նույնիսկ ափսոսանք զգացի դուք օպերա ու մենք չտրանք, ամենց չեղարկվեց ու մնաց այդ իհարկե հետո սկսեց բանը Փարիզի օպերան ամեն շաբաթ ուղարկել online ներկայացումներ եւ մինչեւ հիմա շարունակում է, այսինքն իրանք այնքան բան են իրենց հանդիսատեսի նկատմամբ, որ այդ արդեն 2 տարի է մենք բան գրեթե ամեն շաբաթ ստանում ենք նոթ online ներկայացման, որ կարող եք ես դիտել հիմա այսօր բանը, հա, եւ դա բան է։ Իսկ տղաները կիսում են ձեր հետաքրքրությունները։ Կարծում եմ, որ հա, մենք շատ ընկերներ ենք, մենք հանգիստ ենք իրար հետ կիսելու տարբեր բաներ, այդ թվում նաև արվեստում մեր նախասիրությունները կամ մեր հետաքրքրությունները կամ նույնիսկ հակասությունները, հա, այդի մաստով բան են, հա, իրենք ինչ ճանապար են ընտրել տղաները, Վահեն, որ ավարտել է մեր թատրոն և կինոյի պետական ինստիտուտը և պրոդյուսերական բաժինը, հիմա այս պահին փորձում է այդ ձևավորում է այդ իր աշխատանքային, հա, կարիերան, մի քանի շատ հաջող պրոյեկտներ է ունեցել դրսի հետ, հա, այստեղ շատ երկու շատ մեծ պրոյեկտ են արել վերջի, այդ նույնիսկ այդ COVID-ն, հա, վերջին մի տարում, հա, մեկը Մոսկվայի հետ, մեկը 4 երկրների հետ կապված, մյուսը կանադական խմբի հետ, հիմա այդպես, դա իսկ Դավիթը հիմա դեռևս սովորում է Վարշավայում, տեսնենք։ Փաստորեն, ինչ ասեմ, շատ հետաքրքիր, այսպես բացահայտումներ ես էլ արեցի, ես ակնկալում եմ միշտ, որ իմ հյուրերը, որքան էլ ինձ ծանոթ են և ենթադրում եմ, որ շատ լավ գիտեմ, այդուհանդերձ եթերում բացահայտումներ անում եմ։ Եվ վերջում, այսպես որպես վերջաբան, մի քանի հարցել եմ ուզում տալ, ինչից եք վախենում։ Ինչից եմ վախենում, ենթադրաբար կորուստներից եմ վախենում, ես ամենամեծ վախը դա փլուզումից եմ վախենում, որովհետև հասկանում եմ, որ կյանքը գնում է, շատ բան է փոխվում մեր ընդհանրապես մեր շրջապատում, ու այդ փոփոխությունների ընթացքում, թե ինչ ենք կորցնելու, Աստված գիտի։
հուսամ ինչ որքան հնարավոր է անցավ եւ անկորոստ կլինի մեր ապագան եւ բնականաբար մենք շարունակենք վայելել մարդկանց ստեղծագործական աշխատանքները, ռեժիսորներ, պրոդյուսերներ, նրանք մեզ համար շատ կարեւոր գործ են անում։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաները բացահայտելու համար եւ իհարկե ձեր աշխարհ տեղափոխելու համար, որովհետեւ միշտ հետաքրքիր է մարդու աշխարհը, երբ բացում ես եւ հյուր ես գնում, ես այսօր հյուրեի ձեր աշխարհ, շնորհակալություն եմ։ Իսկ դուք փորձեք լինել հանդուկն եւ ձեր բոլոր երազանքներն իրականություն դարձրեք, մի վախեցեք առաջ գնալուց եւ ձեր վախերին հակառակը գնացեք դեմ առ դեմ եւ կտեսնեք, որ ամեն շատ հեշտ է դրված։ Հիշեցնեմ, ես այսօր բացահայտեցի ռեժիսոր պրոդյուսեր ATV հեռուստաընկերության տնօրեն Հրաչ Քեշիշյանի հաջողության նոտաները, մնացեք մեզ հետ։